Ազգային ժողովի Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանը հունիսի 18-ին կրկին հրավիրվել էր քնչական կոմիտե հարցաքննության, բայց ինչպես ինքն էր ավելի վաղ նշել, իրավապահ մարմին ներկայանալու կարիք չի տեսնում։ Հիշեցնենք, ըստ քնչական կոմիտեի ուղարկված առաջին ծանոթագիրը Գագիկ Ծառուկյանը պատրել էր, անհարգալից վերաբերմունք դրսևորելով իրավապահ մարմնի նկատմամբ։ Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարը հարցաքննության է հրավիրվում Աբովյանում քաղաքապետի իշխանական թեկնածուի շտաբի ղեկավարի մեքենան այրելու գործը սարքած որակելու հրապարակային հայտարարության համար։ Քնչական կոմիտեն ի դեպ հայտարարում է, նրան բերման ենթարկելու իրավասություն ունի։ Եթե Ծառուկյանն այդպես էլ չներկայանա քնչական կոմիտե հարցաքննության, ապա ինչ հետևանքներ դա կարող է ունենալ։ Ես վստահ եմ, որ քնչական կոմիտեն իր լիազորություններ ամբողջությամբ հարկ եղած դեպքում կիրացնի և կսպարի, այսինքն եթե բերման ենթարկելու իրավունք ունեն և եթե լինի հարկ Գագիկ Ծառուկյանին բերման ենթարկելու, Գագիկ Ծառուկյանը բերման կենթարկվի, ես ոչ խնդրի չեմ տեսնում։ Ես չեմ կարծում, որ մեր ոստիկանությունը կարևոր գործերը թողած պիտի զբաղվի պարոն Ծառուկյանով, որովհետև ինչ ուներ ասելու պարոն Ծառուկյանը իր փաստաբանի միջոցով ուղարկել է պատկան մարմիններին։ Եվ եթե դա պատկան մարմիններին չի բավարարում, ապա ես այստեղ կարող եմ տեսնել ուղղակի ինչ-որ կներեք կապրիզ կամ ինատ ընկնելու նման մի բան, որովհետև ես որքան թերթեցի Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, հարակից բոլոր օրենքները, որև այդտեղ գրված չէ, որ ողջամիտ կասկած ունենալու համար անձին, գործչին, պատգամավորին պիտի վկայի կարգավիճակով ծանոցում ուղարկեն։ Պարոն Ծառուկյանը իմպերատիվ որևէ պնդում չի արել, պարոն Ծառուկյանը ասել է այն, ինչ ասել եմ ես, ինչ ասել է Գևորգ Պետրոսյանը և մեր մյուս գործընկերները։ Ես այս հարցը կդիտեի միայն իրավական հարթության մեջ, սա մի գործընթաց է, որտեղ երկու կողմերը պետք է նմանատիպ հարցեր լուծեն իրավական ճանապարհով։ Քաղաքական մշակույթի ճանապարհով ես կարծում եմ, որ բոլորը պետք է ներկայանան համապատասխան մարմիններին, մենք ականատես ենք եղել և վարչապետի նման գործողություններին, երբ որ վարչապետը ներկայացավ դատարան և այլ քաղաքական գործիչներ նույնպես։ Իրավապահ մարմինները ըստ ընթացակարգի ունեն բոլոր հնարավորությունը և կաշկանդված չեն գործելու, ինչպես նախատեսվածը, մանավանդ, երբ դատարան ներկայացավ մի որոշ ժամանակ առաջ վարչապետ Նիկոլ Փաշինյանը, այսինքն ընդունելով ծանոթագիրը դատարանի և վարչապետի դատարան ներկայանալուց հետո, ես կարծում եմ, որ ոչ մի պաշտոնյա, ոչ մի Հայաստանում բարձրաստիճան պաշտոնյա իրավունք չունի չհետևել ծանոթագրերին և չներկանալ իրավապահ մարմիններին։ Քաղաքական առումով կարծում եմ սխալ է նման հետապնդում իրականացնելը, որովհետև չի կարողակի Աբովյանում կամ Կոտայքի մարզում ինչ-որ բան տեղի ունենա ու ամեն հարցով Գագիկ Ծառուկյանին փորձեն բերման ենթարկել, փորձեն հարցաքննել, եթե կան կոնկրետ ապացույցներ նրա անձնապես այդպես ներգրաված լինելուն գործին, դա էլ հարցը, բայց այստեղ գնում էլ քաղաքապետի ընտրությունում և այդ շրջանակներում է և քաղաքապետի թեկնածուներին, արդեն ընտրված քաղաքապետի, ինտիմի անդամներին չեն կարծել կանչել հարցաքննության և միանգամից փորձում են պարոն Ծառուկյանին կանչել։ Չգիտեմ, կարծում եմ մոտեցումը ոչ այնքան ճիշտ է և մի քիչ ավելի հավասարակշռված և քաղաքակիրթ մոտեցում է պետք։